Այո, կարող ենք։ Սկսեցինք։ Վաղուց թեև իմ հայացքը անհայտին է ու հեռվում, ու իմ սիրտը իմ մտքի հետ անհուններն է թափառում, բայց կարոտով ամեն անգամ, երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս անվերջ քո թառանչի ծաղիկես, ու գաղթական զավակներիդ լուռ շարքերից ուժասպառ, և գյուղերից, և շեներից տխուր, դատարկ ու խավար, զարկված հայրենիք, զրկված հայրենիք։ Բայց հին ու նոր քո վերքերով կանգնած ես դու կենդանի, կանգնած խոհուն, խորհրդավոր ճամփին նորի ու հնի։ Հառաչանքով սրտի խորքից խոսք ես խոսում Աստծու հետ ու խորում ես խորին խորհուրդ տանջանքներում չարաղետ։ Խորում ես դու էն մեծ խոսքը, որ տի ասես աշխարհքին ու պիտ դառնաս էն երկիրը, ուր ձգտում է մեր հոգին, հույսի հայրենիք, լույսի հայրենիք։ Ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վառ հագած, հազար-հազար լուսապայծառ հոգիներով ճառագած, ու երկնահաս քո բարձունքին, Արարատի սուրբ լանջին, կենսաժպիտ իր շողերը պիտի ժպտան առաջին, ու պոետներ, որ չեն պղծել իրենց շուրթերն անեծքով, պիտի գովեն քո նոր կյանքը նոր երգերով, նոր խոսքով, իմ նոր հայրենիք, հզոր հայրենիք։ Շնորհակալություն։ Շատ լավ էր։